Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, հարգելի հայեր, բոլոր հայեր, որոնք ապրում են աշխարհի տարբեր երկրներում, մտածելով ինչ լեզուն ընտրեմ, արևմտահայերենը հայրենը, թե արևելյան հայրենը, ընտրեցի արևելյան հայրենը, նույն ժամանակ հուսամ, որ բոլոր արևմտահայերը հասկանան իմ արևելյան հայրենը, Եվ մենք կարանք օգտագործենք մի հայերեն լեզու, դրա համար ցավոք ոչ բոլոր արևելյան հայերենը կարան հասկանան արևմտահայերենը հայերենը, դրա համար ես օգտագործում եմ ավելի տարածված լեզուն։ Խոսալու ենք այսօր, ես ուզում եմ խոսամ այն մտքերի մասին, ինչ ուղություններով մենք կարանք զարգանանք և ուր կարանք հասնենք այս իրավիճակում։ Մենք ուժեղ և մեծ ազգ ենք։ Հայրենական եկեղեցու հավատացյալները կազմում են մոտ 11 միլիոն ժամանակակից աշխարհում։ Հայ կաթողիկ եկեղեցու հավատացյալները մոտ 1 միլիոն և 5 միլիոն հայ բողոքականները։ Չհաշված մոտ միլիոնից ավել ուհապար հայեր տարբեր շերտերի։ Իրանց մեջ մենք կարանք հաշվարկենք այն ռուսացած հայերին, որոնք ապրում են Ուկրաինայում, և հայ հորոմներին մոտ 120-130 հազար կանակությամբ, որոնք ապրում են Հունաստանում, և որոնք չեն կազմել հայկական համայնք, հաշվի առնելով և հայկական գործունեությունը։ Ինչումն է մեր խնդիրը։ Մեր ազգը ավելի մեծ է, կամ ես թվարկեցի ձեզ։ Դարերի ընթացքում մենք հայերը անընդհատ, տենց ասած, շպրտում էինք ոչ նման հիմնական կորիզի հայ շերտերը, խմբերը և սուբ-էթնիկական փոքրամասնությունները հայ ազգի մեջ։ Դա մեծ խնդիր էր։ Հիշենք 90-ականների Երևանը, ոնց մենք ինչ ստեղծեց սովետական միությունը մեր մեջ, որ մենք անընդունելով վերաբերվում էինք այն հայերին, որոնք լավ չէին խոսում Խաչատուր Աբովյանի կողմից ստեղծած հայերենով, խոսում էին ուրիշ տարբերակներով, կամ ընդհանրապես չէին խոսում հայերեն լեզվով։ Մենք Եվ ոչ թե մենակ մենք, և ցավալի է մեր եկեղեցին անընդհատ կրճատում էր հայ ազգի կանակությունը։ Եկեղեցին դա անում էր եկեղեցական շախերից, այդպես գործում է յուրաքանչյուր ազգային եկեղեցի։ Ինքը պիտի ասեր և գործեր, որ հայ պիտի ճանաչվեր միայն հայ առաքելական եկեղեցու զավակ։ Բայց մենք որպես հասարակություն, ինչի հիման վրա գործում էինք այդպես։ Ես հիշում եմ շատ դեպքեր, երբ տարբեր էթնիկական խմբեր դիմում էին մեծ խալմամբ հայերին սովետական իշխանությունների շրջանակներում օգնել իրանց գալ Հայաստան։ Այդպիսի գործունեությունները կատարում էին երեք անգամ խոմշիացիներ, ուրիշ անոնով թուրքերեն խեմշիլներ կամ համշենահայեր, որոնց ակսորել են հարավային Աջարիայից դեպի Կիրգիստան, Կազախստան և Ռուսաստան։ Իրանք մի քանի անգամ դիմել են Անաստաս Միկոյանին խնդրանքով վերադառնալ Հայաստանի տարածք։ Անաստաս Միկոյանը պատասխանեց. «Մուսուլման հայ գոյություն չի կարա լինի»։ Նույնը Անաստաս Միկոյանին դիմել են Նախիչիվանի իսլամացված հայերը, խնդրելով օգնել իրենց վերադառնալ դեպի միասնական հայկական ազգ։ Անաստաս Միկոյանը միանգամից փոխանցեց բոլոր ատվյալները սովետական միությամբ ՆԿՎԴ համակարգին և այդ նամակը գրողներին գնդակահարեցին։ Դրա համար չի կարա լինի ադրբեջանական էթնոսի մեջ իսլամացված հայ։
Aveli primitiv da gorzele sovietakan Yerevanum, michev ankakhutyun. Yete du artakinov, yete du kolezvov, barbarov ches nmanvel, inchvor Yerevantsu hamar haskanali tesaki, du arten hay cher. Բնական է դա հայազգին, չէ՞։ Արհեստական ձևով մտցված էր հայ գաղափարախոսության մեջ։ Նույն ձևով քերոփական ազդեցությունը երիտասարդության վրա սովետական ժամանակներին։ Գվարդիայի ստեղծումը, որը կռիվ է տվել քերոփների շարժման 70-ական թվականներին, այդ ամեն ինչը բերել է սովետական միությունը։ Ի սկզբանե, ուհարկելով հայերին գահութներ Սիբիրում եւ այլ տարածքներում, որտեղ հայերը ունենալով քաջ արիական հոգի կարացել են պայել իրանց դիրքը եւ մցնելով այդպիսի այս հայերին սովետական ստեղծված կրիմինալի աշխարհ։ Հետո այդ հայերը վերադառնում էին Հայաստան եւ բերում էին այդ ոչ բնորոշ հայի հատկությունները հայկական ազգի մեջ։ Շատ էֆեկտիվ։ Հետո, որ այդ հատկությունները շատ աճեցին, շատ ահրելի ձևով, կոմունիստները ստեղծեցին գվարդիա Կիևյանցիներից Երևանում, որը սկսեց պայքարել դրա դեմ։ Եվ մենք ունեցանք եւ մի շերտ ոչ քերոպական մաֆիոզներին։ Բնորոշ էր դա հայ ազգին, ոչ բնորոշ չէր։ Ամեն ինչ, ինչ մեր հետ կատարվում էր, բացատրվում է բացակայությամբ հայկական կենտրոնների։ Մենք չունենք հայկական կենտրոններ։ Ով ինչ ուզում էր, անում էր մեր հետ։ Եվ ոչ միայն Հայաստանում, եւ արտասահմանում։ Ոնց մենք կորցրեցինք հայկական Լիբանանը 70-ական թվականին։ Ոչ մեկին ձեռ չէր տալի, որ հայերը Լիբանանում կազմում էին 15% բնակչությամբ, ոչ մեկին։ Որոշ կողքի երկրներ ստեղծել են ֆոնդեր Ամերիկայում, Կանադայում, որոնք առաջարկում էին հայերին թողնել Լիբանանը եւ գնալ Կանադա, Ավստրալիա, Նոր Զելանդիա եւ ԱՄՆ, ընդ առաջարկելով գործ եւ տունտեղ։ Հայերը ուրախ-ուրախ հավաքվեցին ու գնացին։ Ու մենք կորցրեցինք մեր կենտրոնը, վերջի կենտրոններից մեկը, որդե հայ կյանքի կորիզը, առամտահայկական կյանքը, ոչ թե մենակ գործում էր, այ պետականության հիմքերից էր Լիբանանի։ Ուր էր դաշնակցությունը, ռամկավարազատական հնչակյանները։ Իրանք հենց տեղում էին, բայց հաշվի առնելով ցածր մակարդակը իրանց վերլուծության, ոչ մի որոշումների չեն կարացել գալ եւ հասկանալ ինչ է կատարվում։ Հիմա ես կոչ եմ անում երիտասարդ հայերին, նաեւ այն երիտասարդներին, հասկացեք, երբ ես խոսում եմ այն հայերին, որոնք հակահայ են, որոնք պնդում են ավելի Ռուսաստանի շահերը կամ ուրիշ երկրների շահերը, ես համոզված եմ, որ նաև իրանց երեխաները էլի հայ են ծնվում։ Ու չէ, վերաբերվելով իրանց հայրերի գործարքներին, իրանք ոչ թե մեծ շանս, իրենք պարտադիր հայ են մեծանալու։ Ես ձեզ եմ դիմում, երիտասարդ հայեր, ստեղծեք ամկառություններ, միություններ, ընտրեք լավ հայերին, գտեք իրանց ինտերնետի միջոցով, այնտեղը, որտեղ դուք ապրում եք տարբեր երկրներում, Ֆրանսիայում, Ռուսաստանում, հաստատեք ընկերություն մաքուր հայերի հետ, ունենալով համկառություններ, միություններ, մասնագիտական, ընկերական, սպորտային, այդպիսի համկառություններով դուք արդեն կարակ շրջապատ ունենալով վերադառնալ հայրենի հողը, եւ մենակ չեք զգա ձեզ ոչ Երևանում, ոչ Կիրովականում, Վանաձորում հիմա եւ ոչ Գյումրիում։ Դա շատ կարեւոր է։ Եվ ուրիշ հարց, որ ուզում եմ պարտադիր ես հիմա
վերա այդ հարցի մասին խոսամ։ Արցախցիների հարցը։ Արցախցիները նույն հայերն են։ Նույն հայերը, ինչ որ Լոս Անջելոսի հայերը կամ վանիցիները։ Այն բոլոր միտումները, որոնք ուզում են արցախցիներին անջատեն հայ ազգից, դա տշնամական գործունեություն է։ Բայց կա շերտ Արցախի էլիտան տենց կոչված, իրանք հիմնականում դավաճաններ են, եւ պետք չի իրանց խառնել արցախցիների հետ։ Արցախը ծնեց Արտուր Մկրտչյանին սպանված դավաճանների կողմից, Արցախը ծնեց համահայկական հերոս Շուշին Նիկոլ Դումանին, իսկ կեղտը ծնեց հիմիկվա Արցախի հեկավարների մեծ մասը, որոնք դավաճան են եւ ծառայում են Ռուսաստանի Դաշնությանը, ոչ թե հայ ազգի շահերին։ Նույնը, ինչ որ կամա ու անկամա անում է Նիկոլ Պաշինյանը։ Ստեղծեք անկարություններ, միացեք, գտեք ձեր շրջապատները եւ անկարություններով հաստատեք ձեր ուժը արտասահմանում եւ անկարություններով եկեք Հայաստան։ Գրանցվեք իմ YouTube channel-ին, ես ինչքան ուժ ունեմ եւ առողջություն, կաշխատեմ իմ գիտելիքներով օգտակար լինեմ այ ազգին։ Շնորհակալ եմ ձեզ։